Էջը ջնջելու է քեզ Facebook-ի հավելվածով, կամ կարող եք նույն գործողությունը անել ցանկացած բրաուզերով մուտք գործելով Facebook-ի ձեր էջ։ Առաջին հերթին մուտք են գործում կարգավորումներ բաժինը, իջնում ենք ներքև, գտնում ենք ваши ինֆորմացիա на Facebook։ Դրանից հետո սեղմում ենք ուպրավլինի account-ը, իսկ հետո deactivate ի ուդալինի։ Եթե ձեզ պետք է, որ ձեր էջը ջնջվի ամբողջովին, կամ ընդմիշտ, սեղմում եք ուդալինի ակաունտը։ Այս դեպքում 30 օր հետո հնարավորություն ունեք հետ բերել ակաունտը։ Իսկ եթե չեք ցանկանում հետ բերել 30 օր հետո, կջնջվի ընդմիշտ։ Եթե ցանկանում եք ժամանակավոր փակել էջը, ընտրեք deactivate ակաունտը։ Իսկ հիմա կատարենք հաջորդ քայլը։ Օրինակի համար ես կսեղմեմ, որ ընդմիշտ ջնջվի իմ ակաունտը, սեղմում ենք продажից ուդալենիում ակաունտը, այստեղ ձեզ մոտ ցույց կտա, թե ինչ տեղի կունենա, երբ ջնջեք ակաունտը։ Օրինակ, կջնջվի բոլոր ինֆորմացիան, նկարները, խոսակցությունները, այսինքն Messenger-ի պրեպիսկաները, եթե ձեզ պետք են նկարները ձեր ակաունտի, կարող եք սեղմել այս կոճակը, որպեսի բեռնի ձեր հեռախոսի կամ համակարգչի մեջ։ Կարող եք ձեր business edge-ը փոխանցել ուրիշին, որովհետև edge-ը ջնջելու դեպքում կջնջվի նաև այն business edge-ը, որը կծված է եղել ձեր edge-ին։ Ներկա պահին ինձ մոտ ցույց չի տալիս, որ ես փոխանցեմ business edge-ը ինչ-որ մեկին, որովհետև ես չունեմ business edge։ Եթե դուք ունեք, ձեզ մոտ անպայման կբերի այդ ֆունկցիան։ Իսկ եթե ձեր edge-ի ինֆորմացիան միևնույն է եւ չի հետաքրքրում, սեղմեք ուդալից account, դրանից հետո կհավաքեք ձեր Facebook-ի գաղտնաբառը գործողությունը հաստատելու համար։ Այսքան